Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք 44-օրյա պատերազմում մանմահացած մեր հերոսներից Վարդան Ամալյանի հայրիկին, հայտնի երգահան Դավիթ Ամալյանին։ Բարև ձեզ, պարոն Ամալյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Ամալյան, այսօր ուզում եմ խոսենք Վարդանի մասին։ Վարդանի մանկության, նրա կիսատ մնացած երազանքների մասին։ Իլոնա ջան, ինձ համար շատ բարդ է խոսել, որովհետև ինձ համար Վարդանի մանկությունը, պատանեկությունը եւ ամեն ինչը բառացիորեն վերածվեց ակնթարթի։ Բոլոր հիշողությունները, բոլոր ազդեցությունները, բոլոր արժեքները, ինչ իրենից հիշում են, այս պահին դրանք ակնթարթել են։ Եվ խոսել մի բանի մասին, որով ապրում ես և ապրել ես, մի քիչ դժվար է մեկնաբանել։ Ամենայն դեպս ինչ խոսք։ Սխալ կլինի ասեմ, բառը սխալ կլինի, մեկնաբանությունս հաստատ էն է ինչ պետք է, բայց բառը սխալ կլինի, որ ասեմ ուրախ եմ, բայց ինչ-որ մի բան եմ, որ Վարդանը մեր տանը ծնվեց, որտեղ իր անհատականությամբ ինքը շատ էր տարբերվում և ինձ բաժին ենք Վարդանի հայրը լինել։ Նույնիսկ հայտնության տեսքով ինքը իր գրականության մեջ էլ ֆիքսել է, որ ինքը պի ապրեր, ինքը 19 կյանք ապրել է, գնում է 20-րդին։ Հիմա, չգիտեմ, պատիվ ունեցա 19-րդ կյանքի ինչ ճակատագրի հայրը լինել այդ կենսագրության։ Մեր տանանեց հետաքրքիր է, բոլորս փորձում ենք կողքինի խաթր կներեք այդ բառի համար, ցավը մի տեսակ զուսպ տանել։ Արմանը զուսպ է տանում, որ մենք վատ չզգանք, ես քույրս և Արմինե կինս։ Վերջը, քույրս զուսպ է տանում, որ ես Արմանը Արմինեն հեշտ տան։ Սենց փորձում ենք մեկս մեկին, ես փորձում եմ միշտ թաքցնել, բոլորս էլ այդպես ենք։ Նույն այդ մենակ մնալու ժամանակ, երբ որ կարծում եմ, թե Վարդանի հետ եմ զրուցում, այդ ժամանակ էլ փորձում եմ զուստ տանեմ, որ Վարդանը ծանր չտանի, ինքն էլ պինդ մնա, որտեվ ընդեղ էլ այլ պնդություն պետք։ Ուզում եմ խոսենք Վարդանի մասին մի փոքր ուրախ նոտայով, ինչպիսի մանուկ էր Վարդանը, ինչ հետաքրքիր մի դրվակ կհիշեք նրա մանկությունից, որի մասին հիշելիս ակամայից ժպտում եք։ Չեմ կարող, Վարդանը ինձ համար իհարկե ուրախության բազում պահեր եմ ունեցել, բայց որևէ դրվագ հիշել, բան տենց պատմել, շատ դրվագներ արդեն հայտնի են այդ Եռաբլուրի դրվագը, որ ինքը ես իմ ասեցողները խոսում են, մենք չենք լսում, 2 տարեկաներ, մի խոսքով տենց իր հետ կապված բազում դրվագներ կա, թե ուրախ, թե ինչ-որ խոհապիրի սոպայական, թե ինչ-որ բան, բայց ես պահի ես որևէ դրվագով առանձնացնել իր կենսագրությունը չեմ կարող հիշել, ոնց եմ առաջին անգամ իրան զայքին ծանոթացրել, ինքը հրաշալի կրակում էր, հրաշալի։ Եվ շատ փոքր ժամանակ, երբ որ առիթ եղավ, որ հրացան վերցրեց ձեռքին, կրակեց, կպավ ինչին, որ կրակում էր, զարմացավ, հետո ինձ թվաց պատահականություն էր, երկրորդ, երրորդ, չորրորդ, հասկացա, որ սա արդեն պատահականություն չի, սա ինչ-որ շատ ներեցեք բառիս համար ֆենոմենալ կրակող էր, ինչին պետք էր կպնում էր, երբեք բան չէր անում, և հեռավորությունը բանը երբեք իրեն չէր խանգարում։ Մի քանի անգամ ընկերներից հետ որսի գնացինք, ինքս որսանել երբեք չեմ սիրում, որսի մեքենա քշելու պրոցեսն եմ սիրում, վերջում ուտել խմել է գրությունը, թե չէ որևէ կենդանու, իհարկե կենդանիներ կային, որ ուրիշ կենդանիներ, սիրով ոչ թե ուտելու, այլ ինչ-որ բանանելու համար կարելի է վերացնել, բայց դե երբեք կենդանու վրա չեմ կրակի,
Վարդանս էլ տես չի, որ կենթանի խփել է, բայց դե թրչուն մրչուն, օդում ճախրող մեկ թրչունի կերակեց կպավ և բանուվը, մի խոսքով ինքը ֆենոմենալ կրակով էր և պատահական չէր, որ հրամանատարական կազմը վերջում արդեն իր զոհվելուց հետո իմ հետ, որ հանդիպում էին, ասում ատեն զինատեսակ չկար հետևակայի, որ չտայինք ու իրենից արդյունք չստանայինք։ Իհարկե ինքը այդ ամբողջ ընթացքում ինձ թաքցրել էր, թեպետ գիտեի ես ինքս իմ միջոցներով գիտեի ուրեն ինչ են, բայց ինքը միշտ այնպես էր փաղում, որ հանկարծ ես չիմանամ։ Նույնիսկ զովելուց 2-3 ժամ առաջ իմ հետ խոսելու, մոտավորապես 2 ժամ էլ չէ, մի ժամ, 3-ից քանիս է զովել, 2-ին 10 պակաս խոսել այդ ես։ Նույնիսկ այդ ժամանակ փորձեց հավաքի ու իմ հետ ամուր խոսա ու ասեց ամեն ինչ մեռվել լավ է, թեպետ իրանք արդեն գիտեի, որ դու պիտի մեջ են և դժվար թեփրկվեն։ Իսկ Չարաբաստիկ սեպտեմբերի 27-ի օրը ինչպես իմացաք, որ սկսվեց պատերազմը, Վարդանից եք իմացել։ Չէ, Վարդանից ոնց կիմանայիք, Վարդանից ես 2 Վարդանին չզանգեցի ուղղակի։ Իմանալով չզանգեցի։ Հա, մերոնց ասեցի, որ իրանք հաստատ ռեզերվային զորամաս են, իրանց չեն տանի, որտեղ ես համոզված էի, որ առաջինը իրանց կտանեն, բայց 2 չզանգեցի, որ ասի ինքը թող զանգի, և 2-րդ օրն որ ինքը զանգեց, ասեց պատճառ, նորմալ է, լավ տեղ ենք, բունկերում ենք, բան ես արդեն գիտեի, որ բունկեր, ինչ բունկեր, մի խոսքով դեց, արդեն գիտեի, ուրեմն, և 42-րդ օրն է ինքը զոհվել, այսինքն 41 օր ճակատագիրը իրան ժպտացել է, բայց 42-րդ օրը այդպես ստացվեց։ Ցավս երբեք չեմ կարող գերազատել մյուսներից, որովհետև Վարդանս ոչ մեկից ոչ լավնա, ոչ էլ վատը, իմ համար բոլորը հավասար են։ Բոլորն ասում են եռաբլուրի համերգը ոնց եռաբլուր արեցիք, արեցինք այն ինչ պիտի անեինք, Վարդանս զոհված կլիներ, թե չէ, այդ համերգը պիտի լիներ, ուղղակի տարբերվեց նրանով, որ իմ տղան էլ այդտեղ պարկած ու ես երկում եմ, թե չէ ամեն դեպքում համերգը պիտի լիներ, եթե ճակատագիրը նենց աներ, որ Վարդանս կենդանի մնար, այդ համերգը մեկը պիտի արվեր, այնպես ոնց որ եղավ, այսինքն ինձ համար արդեն կորուստը կա, կապ չունի գենետիկորեն, իհարկե գենետիկորեն ցավը ուրիշ ձևի եմ կրում, կեսաբանոր կան ցավը, ուրիշ զգացողություն իմ սրտից պոկված, բայց մեկը արդեն պատերազմի սկսվելուց, արդեն որ զողեր կային, տարբերություն չկա դրանց մեջ, ընկեր ունեմ, տղա ունեմ, հերումեր ունեմ, ինչ ունեմ, արդեն զողեր կան մեզնից, արդեն ինձ կրակել են, կպել են նրան, տղուս կրակել են, կպել են կողքինի, տարբերություն չկա, տղես թե ինքը։ Ես հիշում եմ, որ պատերազմից հետո, երբ մենք խոսեցինք, դուք ասեցիք, որ Վարդանը հավատում էր, որ իրեն ոչինչ չի պատահի։ Կա այդպես, բան ինքն էլ էր ասում, ասպեր պատճան, թեպետ ասեց մենակ երկար չտևի, ասեց այդ մահվան վախ ասած երևույթին հանդիպեցի, հետը կարողացա լեզուվետնել և հիմա ինքը իմ թիկունք ունա պատճան, ամեն ինչ նորմալ է, հաստատ ոչինչ չի լինի, ասեց, այնքան ծանր տերերում ենք եղել, և եթե ոչինչ չի եղել, ունեմ որոշվել է, որ ես պիտի մնամ, ինքը շատ հանգիստ էր ու վստահ։ Ինչ են պատմում իր ծառայակիցները Վարդանի այդ ռազմական սխրանքների մասին։ Ամեն դեպքում այն ինչ որ պատմում են, ես կարամ հպանցիկ մոտենամ, որտև ինձ առաջին ինքս էլ թույլ չեմ տա, որտև Վարդանը էլի եմ ասում, մենակ չի, բոլորն էլ սխրագործներ են, բոլոր զովաս տղերքը։ Ամենայն դեպս պատմում են իր անտարբերության մասին, որ երբեք ասում ատենց ռումբեր են գնում էին, ասում է ինքը շատ հանգիստ նստած էր, Վարդան գոնե պարկի բան, ասում ախպեր, որ կպնի այդ անտերը, որ մոտի ընգավ, այդ ինքան հզոր է ինքը, պարկած էլ նեք կանգնած էլ ենք ինչ ուզում առած է, թե պետ դե պարկել է ինքս էլ գիտեմ, որ ամենա հեշտ հնարավորն ապրկվելու համար, բանից, արկից, բայց ամեն դեպքում ինքը հանգիստ է, ինքը այնսամբ հանգիստ մարդ էր, հանգիստ էր ուժեղ,
մանկության ժամանակ էր այտենց պատանեկության էլ վերջն էլ։ Կհիշեք ձեր վերջին զրույցը։ Կհիշեք ձեր վերջին զրույցը։ Իա վերջին զրույցը զանգելից շատ կարճ տևեց, որովհետև ինքս հասկացա, որ շատ լուրջ կրակոցային վիճակ, ռուսերեն բառը չգիտեմ, հայերեն թարգմանությունը ոնց է, պերեստրելկի մեջ էին, շատ ուժեղ։ Հասկացա, որ լուրջա, Սիվարդան ջան, լուրջա վիճակը, որ լավ արի լուր զանգիս, էլի կզանգես ցավը տալեմ, պինդեր եք, ասես դուք էլ, պապ ջան։ Բայց ձենի տրամադրությունից հասկացա, որ լուրջ են, որտեղ արդեն մոտակա կրվի ձայներ լսեցի էլի, իսկ մոտակա կրակոցներ, այդ ախր լիքը բաներ տերմինալոգիայի ունեն, սա բլիջնի բոյի ձայներ, հասկացա, որ շատ մոտից են և իրանց վրա կրակոցները, և իրանց կրակոցները։ Բայց ինքը իրեն յուրահատուկ ոճով ձեզ հանգստացնում էր։ Դիպուկահարն է կրակել, ավելի մանրամասը ինֆորմացիայի չեմ տիրապետում։ Եվ անկեղծ ասած, արդեն այսքանից հետո չեմ էլ ուզում տիրապետեմ։ Ինքս վրեժ բառի հետ բավականին վրեժ ունեմ լուծելու, վրեժի հետ, որտեղ վրեժին չեմ սիրում, վրեժ բառին, որտեղ տիրոջ տված ճակատագրի վրեժը ոչ մեկից չես կարող լուծել։ Մարդ այնքան փոքր է վրեժ լուծվելու համար, եթե սկսենք մարդկանց վրեժի վերածել, սկսած մեր ծնողներից, որ առիթ դարձան մեր ծնվելուց, ու ես դաժանության մեջ ապրելու, մինչև ընդհանրենք արտաքին քաղաքական, ես իմ ինչ զահրումարների հետևից կարամ են, ընդհանրենք հիմա, եթե վրեժի թեմա լի, Էրդողանի խտեմ, հետո Ալիևին, հետո մեր անասուններից մի քանի օգու, ինչի չէ, հետո սաղիմ տիխպես վերջին ինչ, վրեժ չի, Վարդանից չլինելը որևէ մեկի հետ երբեք չեմ կարող կապել, որևէ մի սպայի սխալ գործի, որևէ մի գուցե ինչ-որ այդ բաներ եղել են, ես ոչ հետաքրքրում եմ, ոչ էլ ուզում եմ։ Եվ Վարդանից կարար լիներ, բայց չկա։ Եվ դրա համար չեմ կարող հիմա կոնկրետ մեղավոր փնտրել։ Մի քիչ նույնիսկ իմ ներսում ծիծաղել եմ համարում Վարդանից չլինելու հարցում մեղավոր մարդ գտնել։ Հաճախ եք զրուցում Վարդանի հետ։ Կոնկրետ մի անգամ իր ձայնը լսել են, մյուս անգամները երևակայական են, իհարկե զրուցում են։ Բայց մի անգամ իր հոգեհանգստի առավոտը կոնկրետ է, որ գրառում ես գրել էի, որ չեմ ցնդել, բան կոնկրետ իր ձայնը լսել են ու զրուցել են հետը։ Բայց դրանից հետո, որպեսզի ինձ չխափեմ և այն ինչ որ իր հետ զրուցել եմ, հանկարծ դա չէժանացնել, որտեղ լինում է, որ ինձ թված Վարդան ինչ-որ բան ասեց, բայց թվացյալ, թե պետ մոտ են իրականությանը, այն ինչ-որ ասմա տրամաբանական, այս վերջերս մի բանաստեղծություն և երկք էլ գրեմ, վերջին իմ ֆեյսբուքում դրած գործնա, մի քանի տողի երազում եմ գրել և Վարդանի կողքին, ու ֆիքսեց, ասեց, այս տողը չմոռանաս, որ գնաս, այս տողը հետը կտար, երազից մեղեդի բուրալով, ասեց, ես հենց այդ բանը, երազից մեղեդի, որտեղ դու երազից ես մեղեդի տանում։ Ասեց, միսցիկ բաներ ես տենց առանձնապես ոչ ընդունել եմ, կյանքում գերբաց-մրբաց, եթե գնացել եմ հումորի համար կամ տղերքով ինչ-որ բանից անցել է, որոշել եմ գնել, բայց հիմա հետաքրքիր է, որ այդ տիպի բաներ շատ է լինում։ Ես հակված եմ ապրելու և միստիկայի հանդեպ ոչ թե անտարբեր լինելու, ավելի պատրաստված և ավելի զգոն լինելու։ Ես միստիկային դեմ չեմ, մի գուցե դա ճշմարտությունը, որտեղ մենք չենք կարող տեսնել այն ինչ-որ չի երևում, բայց ոչ էլ կարող է միստիկային տրվել և ամբողջ ճանգոչությամբ մխրճվել դրա մեջ, ապրել դրա այդ իրականությունը, չի կարա։ Երազում երբ տեսնում եք Վարդանին, տեսնում եք, չէ երազում։ Դե հա, շատ հաճախ չէ, բայց տեսնում եմ։ Հանգիստ է։ Հա, իրան բնորոշ հանգստությամբ միշտ,
Իսկ երբ հոգեհանգստի լուսաբացին տեսակ նրան, նրա ձայնը լսեցիք, ինչ էր ձեզ ասում։ Ինքը ինձ ուղղակի ուշ տվեց, հանգստացրեց, խոսեց, ասեց, պապ ջան, ուժեղ է պետք լինել, մենք դեռ բան ունենք անելու շատ, ասեց, որպեսզի ձեր վիճակի ծիծաղելի լինելու չափը հասկանաս, մի բան ասեմ, ասեց, պապ, ինձ խփողը խփտվեց, բայց խփեցի միան։ Ասեց, բայց կարգին տղա է ստեղ ընկերներինք։ Հետաքրքիր է, որ այդ նույն միստիկը ասաց երևույթի մեջ, ինչ-որ դեղ ինքը էլի նույն բանը ասել է ուրիշ մարդում, նույն բանը։ Իսկ մայրիկի երազում հայտնվում է։ Դե հիմա մայրիկին արցրեք, ես շատ գիտեմ, չէ, հանդիպում է, Արմինեն էլ հանդիպում է երբեմն, Արտանում ասում է, Վարդան ես եկել էր սենց հեր, ինձ հեր, չոր բաներ։ Վարդան նաև ստեղծագործում էր։ Վարդանը իրարկ է ստեղծագործում, ինքը իրակյանքը արդեն, երևույթը ստեղծագործություն էր։ Այս այդ 10 պատմվածքը իր 19 տարիների ամբողջական մեկնաբանումներ և այն իրականությունը, որ տեսանք։ Այս ինչ-որ տեսանք ինքը գրել էր և դեռ գրել այն, ինչ-որ հլը չենք տեսել։ Ամեն դեպքում հանդիսատ լսողներին, հերոստադիտողներին կամ առասարակ դիտողներին ուզում եմ լուսավորել, որ իր պատմվածքները լույսով վերջացան, վերջում բալին հաղթումը։ Այսինքն նրա ստեղծագործությունը կարմիր գծով անցնում էր հայրենիքը, հայրենասիրությունը։ Հայրենասիրություն ինքը չուներ և չէր սիրում հայրենասերներին և հայրենասիրականներին։ Ես առասարակ այն նախորդ պատերազմի ժամանակ զոհված ընկերներիս էի, ոչ մեկին չեմ հիշում, որ հայրենասեր էին։ Չէին բարձրաձայնում հայրենասիրության մասին։ Հայրենասիրությունը լավ բան չի։ Եթե նորմալ մարդ ես սիրում ես, ինչ սիրելի է, այդ թվում հայրենիքը։ Ոնց կարաս հայրենիքը չսիրես, ու անասուն չես։ Եվ դրանով առանձնանաս մյուսներից, որ դու հայրենասեր ես, այդ ավելի մեծ անասուն ես։ Որովհետև ոնց կարաս հայրենիքը չսիրես, ոնց կարաս մամայի չսիրես, ոնց կարաս աղբորդ, քրոջդ, չգիտեմ, ընկերոջդ, այդ բոլոր արժեքներից մեկը հայրենիքն է։ Պատկերացնես ընկերասերների կուսակցություն բացվի, կամ մայրասերների կամ երեխայասերների։ Հայրենիքը դրա մի մասնիկն է, հող ու ջուրը, տիեզերքը, հետ ամբեղ չսիրելու է, ոնց կարաս ասես, հայրենիք սիրում եմ, տիեզերքը չէ։ Լավ, մշակույթին է անդրադառնանք, ոնց կարաս ասես, Սայատնովան իմնա, բախը ջանդամն է լի։ Դենց ոնց կլի, բոլոր արժեքները մերն են, մենք ծնվել ենք էության մարդ, բնույթով հայ, մեր բնությունը հայն է։ Եվ դա բնական է, բնության մենք բույսի պես առաջացել ենք այս հողոջերի վրա և սենց ենք սկում։ Մենք նույն ձևով կարայինք ենթադրենք տիրոջ որոշման, առաջանայինք չգեմ, առաջանայինք չէ, ծովեինք, առաջանալու ուրիշի բրենդ է այդի։ Ենթադրենք ծովեինք հեռու մեզնից Ադրբեջանում կամ չգիտեմ, Թուրքիայում կամ Իտալիայում, ինչի չէ, շատ պատ լավ տեղ է, որևէ խաղաղ տեղ, Շվեյցարիայում ի վերջո, Իսրայելում ծնվել, ամեն ինչ կարող է լինել, մեր հայրը վերևում է տեզերական հայրը, չգիտեմ ով։ Ամեն դեպքում վախենում են բառը օգտագործելուց, բայց լավ, ամեն դեպքում ասենք Աստված, և ինքը արարել է մեզ մոլ միջոցով, որ մայրը բնականաբար մեր հայրենիքն է։ Ամբողջ կյանքը սիրո պտուղ է։ Աստծո և հայրենիքի սիրո արանքում ենք ծնվել, ոնց կարանք մեկին ավելի շատ արժևորենք, ոնց կարաս ասեց, պապան ավելի լավն է, քան մաման կամ հակառակը։ Եվ եթե դեբիլներ կա, որ հասկանում է, որ հայրենիքը բոլորից թանկ է, չէ, բոլորից թանկ չի, այն ինչ սիրում ես թանկ է, այդ չասողն է գնում զոհում, տրես կյանքում հայրենիք բառը չի օգտագործել, իր գրականության մեջ էլ չկար։ Գարսիա Մարկես էր կարդում, Մակիավելի էր կարդում, չգիտեմ ինչ էր կարդում, բայց դե հայ գրականությանն էր ծանոթ, քույրս Բանասեր էր շատ էր իրան, բզկտում էր հայ գրականության մասով, վերջը, բայց ինքը զոհվեց ու պատահական չզոհվեց, ոչ էլ փախնելու պահին, կոնկրետ հարցակման պահին կոնկրետ գրակելուց։ Ուզում եմ մեր հեռուստադիտողին պատմեք նաև Թեփրիլյան
պատերազմի ժամանակ, ինչպես էր Վարդանը ցանկացել գնալ եւ միանալ։ Ապրիլյան պատերազմի ժամանակ Վարդանը դեռ 15 տարեկան էր եւ ոչինչ չէր։ Ինքը ուզում էր գալ, մի քանի անգամ պայքարեց, որ ինձ հետ գա, դեմ են գնում գալիս էինք, ես չէր, ես գնում էի այնտեղ։ Բայց չտարա ոչ մի անգամ, հետո մի անգամ իմացա, որ գնացել են, անդամագրվել են ինչ-որ բանի, թե պետք է ինձ տեղեկացրեցին, որ երեխա են չենք տանի, բայց մենք պարտավոր ենք ձեզ տեղեկացնել, որ երկտուն ընկերը անդամագրվել է։ Դե մանկական ռոմանտիզմը, թե պետք ես գիտեմ, որ եթե Աստված չանի, այն ժամանակ էլ երկար տևեր, ինքը որևէ կերպ կգներ, ինքը զուսպ էր, չխոսկաներ, ինքը ընդհանրենք ներս չէր, որ հիացած էր, որ ծառայությունը պիտի լինի, ես սիմվոլ եմ, ասես բաներ չուներ և ուրախ կլիներ, որ չծառայեր, բայց կռվի ժամանակ ես համոզված եմ, որ ինքը անպայման կհայտնվեր այնտեղ, որտեղ ծառայության ժամանակ նույն իր հրամանատարը ասեց, անկեղծ ասած, ասեց Դավիթ ջան, վարքով հիացած չէի, երբ որ պատերազմը սկսվեց, ես անհանգիստ էի, թե Վարդանը ոնց կդրսևորի իրեն, ասեց, բայց այդ դրսևորումով հիացա։ Եվ ոչ միայն, մի հրամանատար չի ասել, մի քանիսը և ընկերները փաստել են դրա մասին։ Այդ միջ պատերազմը ինքը տենց առանձնապես կապանքների մեջ ապրել չէր սիրում, ինքը չէր սիրում, որ պիտի պարտադրված է գիշերը քնել, առավոտը արթնանալ, ցերեկը հաց ուտել, տենց ինքը այդ վանդակային վիճակը չէր սիրում, ինքը ազատ մարդ էր։ Ինչ կասեիք այսօր Վարդանին, եթե հանդիպեիք։ Չգիտեմ, չեմ կարա ասեմ։ Ուզում եմ մեր զրույցը ամփոփենք ձեր խոսքով մեր որդեգորույս ծնողներին։ Ինչպես կարողանան դիմակայել այս անասելի ցավի։ Ուժեղ, ինչպես դիմակայել այս չի, որ այդ ռեցեպտը ինձ մոտ գրացա, ես էլ կոնկրետ դիմակայում եմ ու հիմա էլ պետք է խորհրդամ։ Ամեն մեկը իր ձևով է տանում, ոչ մեկի սևակի որ բանաստեղծությունը, որ չեմ հիշում, որ ասում չափածո ձևով չեմ իշի, ասպա մի դատեք լացողներին լացելու ձևի համար, ինչ-որ մի ֆրազա, միշտ հիշում եմ, իսկապես չի կարելի մարդկանց մեկնաբանել, որ սա ագրեսիվ է տանում, սա շատ լավ է տանում, իմ համար շատ է, դա տանելու լավն ու վատը, որն է, ցավ է, ամեն մեկս մի ձևով ենք տանում, ուղղակի ամեն դեպքում պիտի հիշենք, որ մեր տղեկը վերևում, հզոր բանակ ունել ու մենք էլ պարտավոր ենք պինդրելու, որ այդ բանակին կարիքից լինենք, այդքան բան։ Իսկ մեր տղաներին, ովքեր որ այսօր էլ շարունակում են անառիկ պահել մեր սահմանները, ովքեր ձեր խոսքը, որպես հերոսի հայր։ Հերոս, բարո, մեր տղաներին ինչ ասեմ, բարես, պինդրելն, ես իրանց միշտ ասում եմ, իմ տղեն էլ լիքը մարտական ընկեր ունի, որ ես էլ կապի մեջ են, հանդիպումների ժամանակ կենացների տեսքով իհարկե շատ պնդություն եմ աղթում։ Այսօր միակ համակարգը, որ մնացել է, որը կոչվում է պետություն, սահմանում կանգնած զինվորն է, ինձ համար ուրիշ պետություն այս պահին չկա, եւ այդ զինվորի հետևում կանգնած հրամանատարն ու բանակը, եւ որ բանակի վրա քարը նետում, ինձ համար դավաճան է։ Շնորհակալ եմ ձեզանից ու խոնարհվում եմ ձեր առաջարկին։